Բոլորին ողջույն, սպասենք մի փոքր մեր ընկերները միանան եւ սկսենք։ Ուղի եթերի թեման ես իմ վերջին ուրեմն գրառման մեջ գրել եմ, ինչ է լինելու, ինչի մասին է, այնպես որ կարող եք այն մարդիկ, ովքեր հիմա միացել եւ սպասում են, պարզապես իմեջում նայել ինչի մասին ենք խոսելու։ Կես 1 րոպեից կսկսենք։ Ունենք շատ կարևոր թեմա, որի մասին պիտի խոսենք այսօր։ Դա է ուղիղ եթերից նպատակը։ Մեկ էլ կխնդրեմ գրեք ձայնս նորմալ լսվում է, ամեն ինչ երևում է, լսվում է, որ ստիպված չլինենք երկրորդ անգամ այս եթերը կրկնել, խնդրում եմ գրեք, եթե ամեն ինչ նորմալ երևում է եւ լսվում է, սկսենք արդեն։ Ընկերներ հարցրեցի լսվում է, կխնդրեմ մեկը արձագանքեք, որպեսզի սկսենք։ Ձայնը լավ է։ Լավ լսվում է, հա, ոնց որ, հա, սկսենք։ Սիրելի ընկերներ, հայրենակիցներ, բարև ձեզ։ Սկսենք այսօրվանից։ Հիմնական նյութը լինելու է վաղվա մասին, բայց սկսենք այսօրվանից։ Այսօր 2021 թվականի մարտի 15-ն է եւ մեր հայրենակիցներից շատերը երևի արդեն թե հիշում են, թե հասցրել են սակավաթիվ ծրագրերից հեռուստատեսության եւ ինչպես նաեւ համացանցից տեղեկանալ, որ սա հենց այն օրն էր, երբ մեր հերոս Սողոմոն Թեհլիրյանը գնդակահարեց Թալիաթ Փաշային, մեծագույն ոճրագործին, ով կանգնած էր հայոց մեծ եղեռնի կազմակերպման եւ ընդհանրապես իրագործման գլխին, նա 41 հակահայ տականքներից մեկն էր, ով սպանվեց Նեմեսիս գործողության արդյունքում եւ ամեն տարի այս օրը շատ կարեւոր է, նշում ենք։ Հիմնականում այս օրը ես լինում եմ Մոսկվայում, անցյալ տարի էլ այնտեղ է եւ Մոսկվայի հայկական թանգարանում ֆիլմ էին ցուցադրում Սողոմոն Թեհլիրյանի մասին եւ ինձ էլ հրավիրել էին իմ ընկերը թանգարանի տնօրեն Դավիթ Տոնոյան, հրավիրել էր, որպեսզի դասախոսություն կարդամ այդ թեմայով, պատմեցի մի քանի կարևոր փաստեր այդ մասին։ Հիմա, այսինքն այսօր մեզ մոտ այսպես ազգային օր է, եթե կարելի այդպես ասել, բայց իրոք մի փոքր հոգեպես ծանրություն կա, ես անձամբ իմ մոտ եմ դա նկատում, ամեն օր ամսի 15-ին երեկոյան դա լինում է ամեն տարի այսինքն,
Վաղը մարտի 16-ն է ռուս-թուրքական պայմանագրի, շատերը նաև դա անվանում են Քեմալ բոլշևիկյան եղբայրական պայմանագրի 100-ամյակն է։ Դա հենց այն օրն էր, երբ մենք կորցրինք, կարելի ասել, մեր հայրենիքի ճնշող մեծամասնությունը մինչ այսօր եւ մի զգալի հատված էլ այսօրվա Հայաստանի չափով անցավ սովետական գերիշխանության ներքո։ Մենք կորցրինք Նախիջևանը, մենք կորցրինք Բայազետից մինչև կասեմ մինչև Կիլիկիա, որովհետև կորցրինք մեր ուժը, մեր հզորությունը, կորցրինք Կարսը, Արդահանը, Վանը, Մուշը, Սասունը, Կարինը, որ Էրզրում են անվանում, թուրքերեն անվանում է Էրզրումը։ Հիմա կուզեմ խոսել մի քանի, այսպես ոչ թե չեմ ուզում պատմության դասախոսության սա վերածվի, քանի որ հիմա մանավանդ համացանցի դար է եւ ամեն մարդ կարող է պարզապես գրել 1921 թվական Մոսկվայի եւ Կարսի պայմանագրեր եւ նայել թե Մոսկվայի պայմանագիրը ինչ է, երբ է կնքվելու միջև։ Ես կուզեմ խոսել մի փոքր գաղափարական մասից այսօրվա, այսինքն այդ օրվա, որը վաղն է լինելու, եւ սկսեմ մի փոքր սկզբից։ Ուրեմն մեր երկրի ներքաղաքական վիճակը բոլորս երևի գիտենք եւ մեծ ցավ ենք ապրում դրանից, թե մեր ներքին քաղաքականության այսպես բացառիկ կազմալուծված լինելուց եւ թե մեր արտաքին քաղաքականության մեջ մեր թերացումները եւ չեմ վախենա նույնիսկ ասել պարտությունը եւ ի տարբերություն բազմաթիվ քաղաքական գործիչների, ովքեր ուրախանում են միմյանց ձախողումներով այն դեպքում, երբ այդ ձախողումներից տիրում այդ ձախողումների հետևանքով թշնամին տիրում է մեր տարբեր տարածքների, շատերը ուրախանում են միմյանց պարտության վրա։ Ես բնականաբար այդ մարդկանցից չեմ, ես ցավում եմ դա տանում եւ իմ մտերիմ ընկերներն էլ դրանից ցավ են ապրում, քանզի մեր հայրենիքն է տուժում, մեր քաղաքացիները եւ մեր աշխարհասփյուր հայությունը։ Հիմա ինչպես խոստացել էի, սկսենք սկզբից, ուրեմն մոտ 2-3 շաբաթ առաջ մենք հիշում էինք Սումգայիթում, Բաքվում եւ Գանձակում հայկական բնակչության բնաջնջումը, եղեռնը ադրբեջանական իշխանությունների կողմից, որը տեղի էր ունենում սովետական կենտրոնական իշխանությունների այսպես լռության ներքո, փափուկ ասած, եւ այդ օրը մենք մի խումբ ընկերներով կազմակերպեցինք Ծիծեռնակաբերդում, այնտեղ կան հուշարձան խաչքարեր Սումգայիթի, Գանձակի եւ Բաքվի ջարդերին նվիրված 3 խաչքար է, մենք այդտեղ հավաքվեցինք հայոց եռագույններով եւ տարել էինք մեզ հետ 270 մոմ, ուրեմն մոմավառություն արեցինք, ես մի փոքր ելույթ ունեցա, այդ ելույթը ահագին տարածվեց համացանցում եւ այդ օրը այնտեղ շատ քիչ ծաղիկներ կային եւ մենք մնացինք երեկոյան մոտ 3 ժամ, նույնիսկ 3:30, 7-ից 10:30, նույնիսկ 10:40 այնտեղից դուրս եկանք եւ այդ ժամերի ընթացքում ոչ ոք չէր մոտեցել, նույնիսկ անցնող մարդիկ զույգեր էին գնում գալիս, ընկերներով սեն շրջապատ եւ այլն, ոչ ոք նույնիսկ չհարցրեց սա ինչ է եւ այլն, այսպես։ Դա շատ ցավալի էր, սխալ էր, մենք
այս պարտությունից հետո Սումգայիթի, Բաքվի եւ Գանձակի ջարդերի այդ օրը, այսինքն եւ մեր զոհերի հիշատակը պիտի նշվեին ավելի քան ամեն տարի մենք նշել ենք իրար հետ վերցրած այս պարտությունից հետո։ Մենք կարծես թե ոչ մի դասեր չենք քաղել այս պարտությունից, թե պետականորեն, թե հանրությունը, եւ սա քննադատական ելույթ չի, ես պարզապես անընդհատ դա տեսնում եմ եւ պարտքս եմ համարում կիսվել գոնե իմ այսպես մի քանի 100 եւ տարբեր խմբերի միջոցով նաեւ մի քանի հազար ընկերների հետ, որպեսզի գոնե մենք, այսպես ասած, փորձենք շտկել այդ իրավիճակը։ Վաղը մարտի 16-ն է եւ ինչպես սովորական ժամանակ հեռուստացույցով ցույց են տալիս հնդկական սերիալներ, տասնյակ ինչ որ այսպես կիսա հումորային, կիսա անորակ ինչ որ ծրագրեր եւ այլն։ Ես չեմ ասում ինչ ցույց են տալիս վատն է, բայց անընդհատ հանդիպում է ինչ որ անորակություն, բնականաբար կան հեռուստաընկերություններ, ովքեր որ անդրադառնում են դրան, ես նայում էի մի քանի բան, հատուկ այս օրը այն օրն է, որ որտեղ լինում եմ, ասում եմ մի հատ միացրեք, տեսնենք ինչ են ցույց տալիս։ Վաղը հենց այն օրն է, երբ մենք ուրեմն կորցրինք, ինչպես ես ասացի, մեր հայրենիքի զգալի մասը։ Մի մասը մենք կարողացանք վերականգնել մեր անկախությունը 1991 թվականի սեպտեմբերի 21-ին եւ դրանից մի քանի տարի անց էլ արդեն Արցախի մի զգալի հատված մենք արդեն ազատագրել էինք, բայց տեսակ ինչ եղավ, մենք այսօր կորցրեցինք այդ ազատագրածի մեծամասնությունը այդ հատվածի եւ ոչ մի այսպես լուրջ խոսակցություն չկա, ինչպես պիտի նշվի 100-ամյակը այդ պայմանագրի, Դավադիր հակահայկական պայմանագրի, դա հայկական հարցի, այսպես հայկական հարցը իմ կարծիքով, այսպես սկսվում է ցեղասպանությամբ, հիմնական մասը, որ ասում են հիմնահարց, հիմնական մասը սկսվում է ցեղասպանությունից եւ չգնանք 1896-97 Աբդուլ Համիդի ջարդերի ժամանակաշրջան, եկեք հենց այսպես խորհրդանշական համարենք 1915 եւ 1921, 15 թվականին կոտորեցին մեր մտավորականության լավագույն ներկայացուցիչներին, այսպես սպանեցին մեր գաղափարը, փորձեցին մորթել եւ massամբ իրականացրին դա մեր այսպես մարդ ազգ տեսակը, իսկ 1921 թվականին ոչնչացրին մեր հայրենիքը, այսինքն հողը, սկզբից մարդուն, հետո նաև բաժանեցին հողը, քանի որ արդեն մարդկանց 1.5 միլիոնից ավել մարդիկ սպանվել էին, այդքանից ավելին էլ քշվել էին իրենց պատմական հայրենիքից դուրս, մնում էր այդ դատարկ, այսպես ասած, մնացած հողը կիսել, որպեսզի այն հայերը ինպես ձեր նման մեր սերունդները տարբեր, մեր հայրերի սերունդը, մայրերի, մեր երեխաների սերունդը այսպես հասունանա, զարգանա, մեծանա եւ հասկանա, որ հայրենիք չկա։ Ես նկատի ունեմ մեծ մասը այս ազատագրած տարածքում անկախացած մենք ապրում ենք։ Հայրենիքը մեր մոտ չէ եւ մեր մուտքը հայրենիք թույլատրվում է առավելագույնս իբրև զբոսաշրջիկներ, ովքեր գնում են այսպես Վանա լճում լվացվեն եւ այլն եւ սքան այն, որ մենք կորցրել ենք։ Շուշին էլ արդեն անցավ, ես Շուշին խորհրդանշական եմ ասում, մենք Հադրութը եւ այլն շատ մեր տարածքներ, ես ասում եմ Շուշին իբրև այսպես խորհրդանիշ եւս անցավ այդ ուրեմն անվանումների, մեր երազանքների մեջ մտած անվանումների, Վանը, Կարսը, Անին, Մուշը, Սասունը, դրանց շարքը։ Հիմա վաղը կրկին չի լինելու ոչ մի միասնություն, ես այդ Սումգայիթի ջարդերի նվիրված մեր միջոցառման ժամանակ ելույթին, դա 3 շաբաթ առաջ էր մոտավոր, ասացի, որ
կգա մարտի 16-ը եւ չի լինի որևիցե միասնականություն, չի լինի ոչ մի ընդհանուր, այսպես որոշում, քաղաքական պայքարը ես հասկանում եմ կան իշխանությունը, փաստացի իշխանությունը կորցրած, իրենց սարսափելի դրսևորած եւ իրոք դավաճանական, այսպես տպավորություն, լուրջ տպավորություն ստեղծած իշխանական ուժեր, ես այսպես փափուկ եմ, արտահայտվում, որպեսզի սա չվերածվի ինչ-որ այսպես ներքաղաքական ելույթի, եւ կան ընդդիմադիր մի քանի բևեռներ, մի քանի ուժեր, ովքեր որ չեմ թվի, որովհետև այսպես հիմա ամեն օր նոր կուսակցություններ են նաև ստեղծվում եւ ես չեմ ուզի ինչ-որ մեկին այսպես արհամարելու տա, թեև լրատվականները կենտրոնանում են 1-2 ուժերի վրա, անտեսելով մնացածին, դա գեշ է շատ, տգեղ է, դա այն ոչն է, որ այս 30 տարի մեր Հայաստանում տիրել է, եւ ես ասացի, որ չի լինելու միասնություն եւ չկա իրոք այդ միասնությունը, հասկանում եք, այդ ներքին ատելությունը միմյանց նկատմամբ եւ այլն, պատերազմի ժամանակ, երբ որ մենք սկսեցինք քողարկող ցանցերի լայնածավալ արտադրությունը, որը հետո վերածեց քնապարկերի, այս անձրևանոց հագուստների, ներքնաշորերի եւ բազմաթիվ այլ այսպես ուղղություններով գնաց մեր արտադրությունները, դրա մասին մեր ընկերները շատերը գիտեն, մենք, մեր խումբը, մեր թիմը հիմնականում ինձ էին զանգում, մեզ դիմել են թե գործող իշխանությունից, ես իշխանություն նաև համարում եմ խորհրդարանական մյուս ուժերին էլ, այսպես ընդդիմադիր, բայց նրանք ունեն իշխանական լծակներ, նրանք ձևավորված խորհրդարանի կազմում են, իրենց պատգամավորներով, դիմել են, որպեսզի մենք օգնենք իրենց ինչ-որ միտեղ օգնել ենք սննդով, միտեղ քողարկող ցանցերով, հագուստ եւ այլն, տղերքին, վիրավորների եւ արտախորհրդարանական ուժերը, այսպես ոչ ինձ համար, հանրության մի մեծ մասի կողմից ընդունված, այսպես ծայրահեղ ազգային ուժերը եւ այսպես ասած, որ նախկինում իշխանություն ունեցած մարդիկ խնդրել են շատ հարգալից, շատ ջերմ, եղբայրաբար, եկել են, դիմավորել ենք իրենց շատ ջերմ, եղբայրաբար, գրկախառնվելով, այն մարդկանց հետ ու նույնիսկ մարդիկ են եղել, որ առաջին անգամ ենք տեսել, բայց այդ օրերին մենք իրար տեսնում էինք եւ գրկում էինք ու տեսել ենք ոնց թե այն ազգայնական թևը տարբեր ուժեր, ինչպես միշտ գիտեք, միասնականությունը միշտ այսպես բացակայում է իրարից անջատ գործով, նույնիսկ են, որ ասում են նախկինները, իրենք, մարդկանց հետ գրկախառնվել ենք ու լսել ենք թե նրանց գործը, թե սրանց գործը, մեկը շատ, մեկը քիչ, մեկը եղել է զենքով, մեկը եղել է թիկունքում ինժեներական աշխատանքների մեջ, մեկը եղել է բժիշկ, մեկը եղել է գնացել է որպես այսպես բարեգործություն է տարել, ուղղակի գնացել եկել է, այդպես։ Այդ բոլոր մարդկանց հետ մենք եղել ենք շատ ջերմ փոխադարձ եւ եղբայրական մթնոլորտում։ Եվ այդ օրերին ես վերջնական հասկացա, որ կարևորագույն ներազգային եւ համազգային համահայկական հարցերի շուրջ մեր ազգը կարող է լինել եւ կարողանում է լինել միասնական։ Ես այս օրինակը պատահաբար չեմ բերում, ես մի քանի անգամ իմ ընկերների մոտ դա խոսել եմ այդ մասին, պատմել եմ եւ նրանք ինձ առաջարկել են, որպեսզի ես սրա մասին նաեւ սրա մասին հանրորեն խոսամ, հանրայնորեն։ Եվ ես ավելի հաճախ եմ սրա մասին խոսելու։ Այսինքն այդ ոնց ստացվեց, որ մենք պատերազմի ժամանակ նախկինների, դա իմ խոսքերը չեն, այդ
տարածված խոսքերով, ներկաների, խորհրդարանականների, արտախորհրդարանականների, ազատական լիբերալների, ազգայնական նացիոնալիստների հետ կարողանում էինք եղբայրաբար հանդիպել, գրկախառնվել, իրար մասին սրտացավ խոսել, հարցնել, ինչպես նաև իրար ինչ-որ մի բանով օգնել, են որ գալիս էին տղերք ջան, ինչով կարաք օգնեք, էս բանն ա պետք։ Դնում էինք կողքից մի տոպրակ, այսպես շոր, նասկի, գլխարկ, ձեռնոց, պետք չի ասում էինք տղեկ տարեք ճանապարհին պոստերով եք անցնելու, դիրքերով կտակ, այն որ մեկին ձեր կողմից լավություն կանեք, կարողա ձեր մի բանն էլ չհերիքի, իրենք հանեն երկու հատ զրահաբաճկոն տան։ Ու այդ ամեն օր դա եղել է։ Այդ ոնց է ստացվում, որ դա մենք կարողանում էինք անել, հենց այդ մարդիկ էլ միշտ ասում էին համարներ էին թողում, ասում էին մենք որ չլինենք, մեր այս ընկերներին զանգեք, քաղաքական ամենա ճանաչված գործիչների հետ շփվել ենք այդ օրերին։ Ու մեծ մասը եղել է ակտիվ։ Մեկը շատ, մեկը քիչ, կրկին ասում եմ, հա։ Բայց այդ օրերին ես տեսել եմ, ոնց մեր թիմը, մենք եղբայրաբար շփվում էինք բոլոր քաղաքական ուժերի հետ, մենք օգնություն էինք անում եւ իրենք էլ ասում էին, որ պատրաստակամ են օգնել յուրաքանչյուր հարցով։ Տղերք ջան, եթե մենք էլ չլինենք, այս սրա համարն է, համարները տալիս էին, զանգեք տղերքին, կասեք, որ դուք եք ինչ պետք է կանեն։ Հիմա միթե մարտի 16-ը, ապրիլի 24-ը այնքան չկան, որ մենք չկարողանանք այսպես մի այսպիսի միջավայր ձևավորել։ Ես հասկանում եմ, որ կան ձախողած դավաճանի պիտակ կրող քաղաքական ուժեր։ Կան քաղաքական ուժեր, որոնք ձախողել են իրենց տարիների իշխանության մեջ գործելու ժամանակ։ Կան ուժեր, ովքեր որ փորձում են գան իշխանության, բայց չունեն այդ հանրային վստահությունը, իրենց ոչ միշտ են ճիշտ դրսևորել կամ ոչ միշտ են ճիշտ ընկալվել հանրության կողմից։ Բայց վաղը այն օրն է, երբ պիտի բոլորը միասնականորեն խոսեին սրա մասին, մեր շատ քաղաքական գործիչներ խուսափում են այս թեմայից, նրանց թվում է, որ նրանք այսպիսի ժողովրդական խոսքով ասեմ, հա, որ ասում են սատանի մայլում քանդերբազություն անել, այսինքն բոլորը, ովքեր որ պաշտպանում են այդ պայմանագիրը ռուս-թուրքական 21 թվականի 100 տարի առաջվա, նրանք գիտեն, որ հայ ազգը եթե այսօր մի փոքր հզոր լինի, միանգամից խոսելու է դրա մասին, միանգամից։ Ու կապ չունի իշխանության ով կլինի։ Միանգամից խոսելու են, ժողովուրդն է թելադրելու, որ դրա մասին խոսեն։ Բայց մեր շատ քաղաքական գործիչներ կարծում են, որ մեր թշնամիները եւ մեր բարեկամները, ովքեր իրար հետ այդ պայմանագիրը այսօր պաշտպանում են, զարմանալիորեն, նրանք այնքան հիմար են, որ դրա մասին չեն իմանում, եւ այն, որ մենք այսօր լռենք նրա մասին, որ մեզ 100 տարի առաջ լավ ծեծել են ու մեր տնից շպրտել են դուրս, այսպես ինքնասիրությունը մոռացած լռենք, նրանք կհավատան, որ դե երևի չեն հիշում էլի հայերը դրա մասին, բայց իրականում բոլորը հիշում են, նույնիսկ այն ամենայն մարդիկ, ովքեր ասում են, որ սա ապրելու տեղ չէ, պետք է գնալ կամ գնացել եմ, էլ չեն գալու, երկու խոսք խոսում ես, մի փոքր իրենց այսպես հայրենասիրական թույլ կետերին կպնում ես, հիշեցնում ես այս իրողությունների մասին, Եղեռնի, այդ պայմանագրերի մասին, միանգամից նրանք բացվում են, որ հա ճիշտ է, բայց ինչ անենք, հասկանում եք, այսինքն մարդկանց մեջ իշխում է վախը։ Սա էլ է պետք արձանագրել, այսինքն այն, որ հայ ժողովուրդը սպառվել է, մեր տեսակը վերացել է եւ մենք էլ արժանապատվություն չունենք եւ չենք կարողանալու կանգնել մեր իրավունքների համար, դա այդպես չէ։ Հիմա մոտենում է ապրիլի 24-ը եւ կրկին հույս կա, որ հնարավոր է, թեև ես անձնապես այնքան էլ դրան չեմ հավատում, բայց բնականաբար ամեն ինչ հնարավոր է, դրա համար հույսներս չեն կտրում, որ ժողովուրդը կկարողանա պարտադրել քաղաքական ուժերին մի կողմ դնել իրենց հակամարտությունները, եթե նույնիսկ շատերին դուր չի գալիս այս չափազանց մարդասիրական իմ
այսպես բարեմաղթանքները, եկեք այսպես ասենք, գոնե այն բոլոր ուժերը, ովքեր դեմ են այսօրվա իշխանությանը, օրինակի համար, հա, ես կուզեմ, որ բոլոր հայերը միանան, թե մարտի 16-ին, թե ապրիլի 24-ին եւ ցույց տանք մեր միասնական պահանջատիրության այսպես կոչը, մեր ապագային միտված նպատակները, բայց եթե դա անհնար է, այսինքն մարդիկ ասում են դե նրանք պարտվել են, չեն ուզում գնան, հողերը տվել են, հիմա ինչ անեն, ընդդիմությունում մենք ունենք տարբեր քաղաքական ուժեր, մի քանի տարբեր, ուրեմն մի քանի ուժեր, մի մասը Բաղրամյանում է հավաքվում, մի մասը հավաքվում է Մատենադարանի մոտ, մի մասը ասում է, որ մենք փողոցային պայքարի չենք ընդունում, սենց չի ստացվի, եկեք ուրիշ ձև անենք, այսպես ավելի պարլամենտական ձևով գնանք, մի մասն էլ ասում են, որ մի մասն էլ իրենց գրասենյակներում ես ունեմ ընկերներ, օրինակ տարբեր, այսպես ազգայնական, տարբեր ձև իրենց կոչող կազմակերպություններ են, ՀԿ-ներ են, կուսակցություններ են նոր ստեղծված, ովքեր որ իրենց գրասենյակներում այս ամեն ինչի մասին խոսում են։ Հիմա հնարավոր չէ հանուն 1.5 միլիոն հայ զոհերի եւ մեր պահանջատիրության այդ բոլոր մարդիկ համախմբվեն։ Հասկանում եք, սա այն խնդիրն է, որը որ սպառում է եւ ոչնչացնում է մեր ազգային տեսակը, քանի որ պիտի լինի, մենք ունենք այն ինչ ունենք, ես այդ օրինակը պատահաբար չբերեցի, որ պատերազմի ժամանակ բոլորս միասնական էինք։ Կար ինչ-որ էլի քաղաքական այսպիսի բաներ, բայց մարդիկ իմանալով իմ քաղաքական հայացքները, իմանալով, որ նրանք եւ ես քաղաքական խիստ հակառակորդներ ենք, զանգում էին ինձ եւ եղբայրաբար ինչ-որ բան էին խնդրում։ Եվ ես իրենց նենց էի դիմավորում, ոնց որ իմ 10 տարվա ընկերներին։ Ես տեսնում էի, որ համ ես բարթույթավորված չեմ, համ նրանք։ Ու իմ մյուս ընկերները, ովքեր իմ քաղաքական գաղափարակիցներն էին, տեսնելով, որ ես նրանց հետ այսպես եղբայրաբար շփվում եմ եւ ինչով կարողանում եմ օգնում եմ, ոչ մեկ չէր նեղանում, չէին ասում, ինչ ես այդ դրանց հետ ինչ որ շփվում կամ դրանց համար բան ան, որտեղ մենք բոլորս գիտենք, որ դա արվում է մեր երկրի համար։ Ամեն մեկս էլ այստեղ ենք ապրում, սա մեր տներն են, եւ որ թուրքը մտնի, կպնելու է համ ձախերին, համ աչերին, համ սևերին, համ սպիտակներին եւ տարբեր ձևերով այսպես հիմա բաժանել են մեր հանրությունը։ Դրա համար եմ ես իրենց բառերն եմ օգտագործում։ Մի խոսքով ամփոփելով այս ամեն ինչը, ինչի մասին էր սա։ Առաջինը, որ այս պարտությունը չպետք է մեզ թուլացնի, մենք պետք է ոտքի կանգնենք եւ մենք պիտի պահանջատեր լինենք, մենք պետք է հիշենք մեր պահանջատիրությունը, սկսած Աբդուլ Համիդի ջարդերից, շարունակած երիտ թուրքերի ցեղասպանությամբ իրականացրած հայերի դեմ, մեր դեմ, Քեմալի եւ բոլշևիկների դավադիր հակահայկական պայմանագրերը, Սումգայիթի Բաքվի Գանձակի ջարդերը եւ մեր այսօրվա նոյեմբերի 9-ին կրած պարտությունը, պիտի մենք լինենք պահանջատեր այդ բոլորին եւ պետք է դրսեւորենք մեզ համապատասխան կերպ եւ կապ չունի ով որ կուսակցությունից է, ով որ քաղաքական ուժից է, մենք պիտի միասնական լինենք, չվախենանք իրարից, չվախենանք մեր թշնամիներից, առավել եւս չվախենանք մեր դաշնակիցներից, մանավանդ մեր ռազմավարական դաշնակցից, խոսելու մեր խնդիրների մասին։ Եթե մենք ունենք խնդիր, մենք գոնե պիտի իրենց հետ դրանց մասին խոսենք այդ խնդիրների։ Ես չեմ ասում դուրս գանք ինչ-որ հակառուսական կոչեր անենք, ինչ-որ եւ այլն։
Կարող եք անել, կարող եք չանել, դա ամեն մեկի իրավունքն է։ Բայց ես դա նկատի չունեմ։ Ես ասում եմ, պիտի խոսենք, խնդիր ունենք։ Ձեր պապերը խլել են մեզանից մեր տունը եւ տվել են ինչ-որ անհասկանալի թշնամու, օրինակ, որ ասում են Լենինը հանձնեց Հայաստանը։ Հայաստանը Լենինին չէր պատկանում, որ Լենինը հանձներ կամ տար։ Լենինը խլեց Հայաստանը, բռնագրավեց մեր մայրաքաղաքը, բռնացան իրենց կարմիր բանակով մեր մայրաքաղաքին եւ միայն այդպես նրանց հաջողվեց կնքել այդ պայմանագրերը, միայն այդպես, որովհետեւ հիմա անընդհատ ասում են Լենինը տվեց սա, Էնի տվեց նա, երրորդն էլ տվեց նա։ Ընկերներ, այդպես չի եղել, ոչ մեկ չի տվել, Հայաստանը չի եղել նրանցը, որ տան։ Նրանք բռնագրավվել են, բռնազավթել են եւ տվել են թշնամուն, մի մասն էլ պահել են իրենց։ Այսինքն մենք ճիշտ խոսենք։ Դրա համար, եթե այսպես ասած ձեր պապերը խլել են մեր երկիրը եւ տվել են թշնամուն, ով մինչև այսօր բացահայտ քաղաքակիրթ աշխարհին հայտարարում է, որ նա մեր թշնամին է, մենք ունենք խնդիր։ Մենք ունենք խնդիր մեր թշնամու հետ, մենք ունենք խնդիր մեր պատմական հայրենիքի վերադարձի հարցով, եւ մենք պիտի դրա մասին խոսենք առաջին հերթին թուրքերի հետ, ինչպես նաեւ այսպես առաջի կետ 2, այսպես առաջինի երկրորդ կետով Ռուսաստանի հետ։ Այն մարդիկ, ովքեր վախենում են, պիտի գիտակցեն մի բան։ Կապ չունի հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ։ Հիմա շատերը վախից կարող են ինձ անվանել, որ ես անիրատես եմ, դու անհեռատես ես, ոնց պիտի լինի, ես շատ եմ, սրա մասին խոսել շատ ճանաչված մարդկանց հետ, տարբեր պատմաբաններ, քաղաքական գործիչներ, արվեստագետներ, շատերը ասում են, դա իրատեսական չէ, դու ոնց պետք է դա անեք եւ այլն, անիմաստ մեր դեմ ենք տրամադրում, ժողովուրդ։ Եթե մենք սա չանենք, գալու է նոր սերունդ մեր երեխաների, մեր թոռների, լինելու են մեզանից շատ ավելի արժանապատիվ, որովհետեւ նրանք հայ են։ Մենք հիշում ենք Մոնթե Մելքոնյանի օրինակը, ով ծնվել էր Ամերիկայում, մեծացել էր դուրսը, ամերիկական ընտանիքում, բայց իր արյունը խոսել էր իր մեջ եւ նա միայնակ մի անհատով կարողացավ մեծ հսկայական փոփոխություններ անել հայ իրականության մեջ։ Եվ մինչև այսօր էլ նրա ոգին ապրում է յուրաքանչյուր հայրենասեր հայ մարդու մեջ։ Այսինքն գալու են մեր երեխաները եւ թոռները, զարմանալու են մեր ծուլության վրա եւ նրանք են անելու դա։ Հիմա եթե դուք վախենում եք, ուզում եք թողնել մեր երեխաների վրա, մենք դրանից չենք վախենում։ Այսօր մենք չունենք մեծ լծակներ, բայց վաղը շատ հնարավոր է կունենանք եւ կզբաղվենք դրանով։ Այսինքն իմ ասած ինչ է, եթե դուք վախում եք, դա ձեր իրավունքն է, ես իրավունք չունեմ ձեզ պարտադրեմ չվախենալ կամ այդ մասին խոսել, բայց մեզ մի լռեցրեք։ Ու ընդհանրապես մի լռեցրեք այն մարդկանց, ովքեր դրանից չեն վախենում, որովհետեւ այսօր մենք փոքրամասնություն ենք, վաղը մենք լինելու ենք մեծամասնություն, եւ ես ոչ թե ասում եմ այսպես վարկաբեկելով, բայց ձեր երեխաները ձեզանից ամաչելու են։ Ոչ թե մենք ենք ասելու, որ ամոթ ձեր հայրերին, իրենք են նայելու ինչ է արել իմ հայրը կամ իմ պապը այս օրերին եւ տեսնելու է, որ կոչեր են արել, որ լռեն։ Լռելը սխալ է, եթե քեզ ծեծել են, դու պիտի գոնե խոսես դրա մասին։ Ինչպես նաեւ հզորանաս ամեն օր աշխատես քո վրա։ Բացի սրանից, ապրիլի վերջից, ապրիլի երկրորդ կեսից մենք մեր ընկերներով, մեր խմբով նախաձեռնելու ենք տարբեր ծրագրեր, ինչ շատ են հարցնում, որ ես այսպես пассив եմ, մենք ավելի այսպես կարծես թե ոնց որ տենց գործ շատ չենք անում համեմատած այն ժամանակվա հետ, այսինքն միջև հունվարի վերջի հետ, իրականում մեծ բաներ ենք, ծրագրեր ենք պատրաստում, որոնք միտված են լինելու մի քանի ուրեմն ուղղությունների։ Առաջինը մշակույթային, մենք պիտի ավելի զարգացնենք մշակույթի նկատմամբ ուշադրությունը մեր հանրության մեջ, ինչպես նաև առողջ ապրելակերպ, որը
ընդհանուր մեր հանրության մեջ երիտասարդների, մեծահասակների, որը կապահովի ուժեղ եւ մարտունակ սերունդ։ Կան բազմաթիվ բնագավառներ, այսպես ռազմական թևը, տնտեսական թևը, տրանսպորտը, ֆինանսները, շատ գյուղատնտեսություն, բնապահպանություն, ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Մեր խումբը, մեր թիմը, մենք քիչ չենք, որոշել ենք վերցնել մեզ վրա մշակույթը եւ կարելի ասել զանգվածային սպորտը, ոչ թե պրոֆեսիոնալ սպորտը, այլ զանգվածային մարմնակրթությունը եւ զարգացնենք։ Հետևեք, քանի որ իմեջով եմ մտել, ուղիղ եթեր, հետևեք իմեջին, կտեսնեք ինչ ծրագրեր ենք անում եւ մի բան էլ շատ կարեւոր։ Այս բոլոր ծրագրերը լինելու են համազգային, այսինքն քաղաքական պատկանելիություն չեն ընդգրկելու, լինելու են այնպիսի, որ ապահովեն առավելագույն միասնականությունը ազգի։ Եվ ես այն մարդկանցից չեմ, որ քաղաքական հայացքներ չունի եւ այլն։ Ես ունեմ ընդգծված խիստ քաղաքական հայացքներ եւ դրանք չեն փոխվում տարիներով եւ ինձ շատ դուր է գալիս իմ, այսպես ասած, աշխարհայացը, բայց ամեն ինչ մենք անելու ենք մեծամասամբ լինելու է ուղղված միասնականությանը, հայ ազգի միասնականությանը, բոլորի համար է լինելու եւ փորձելու ենք միավորել բոլորին, որովհետեւ կրկնում եմ, արդեն երրորդ անգամ եմ այսինքն ասում, որ պատերազմի ժամանակ մենք տեսանք, որ բոլորը միասնական էին, բոլորը ցավում էին միմյանց համար, առանձին դեպքերը չեն հաշվում։ Դա մասնավոր մի խրամատում էլ է լինում, այսպես կոնֆլիկտ, դա չեն հաշվում։ Ընդհանուր առմամբ պատերազմը ցույց տվեց, որ մենք կարող ենք եւ մենք պարտական ենք ամենակարևոր պահերին լինել միասնական։ Դրանից հետո բնականաբար մենք կարծում ենք, որ ճիշտը հաստատ մենք ենք, պիտի լինի ազգային գաղափարախոսություն, ազգային դաստիարակություն, հայոց լեզու, գրականություն, հայոց պատմությունը ավելի մեծ ձևով դասավանդվի, մեր հերոսներից ավելի շատ մարդիկ մատուցվեն ավելի լայն շրջանակներին։ Մի մասը ասում է, չէ, այսպես լավ չի, դա ճիշտ չէ եւ այլն, մենք նրանց այնքան էլ չենք հավանում եւ համակրում։ Բայց ժողովրդին մենք էլ կցույց տանք մեզ, նրանք էլ եւ արդեն ժողովուրդը կընտրի, ինչպես է ուզում առաջ գնալ։ Բայց մեր կարևորագույն ազգային համազգային օրերը, ինչպեսիք վաղվա մարտի 16-ն եւ ապրիլի 24-ը, մենք պիտի մեր մեջ գտնենք ուժ, մարդ լինենք եւ լինենք ավելի միասնական։ Վաղը որպես բողոքի ձայն մի խումբ ընկերներով լինելու ենք Ծիծեռնակաբերդում։ Շատ մարդիկ են այդ օրը գալու, տարբեր ժամերի, քանի որ աշխատանքային օր է, իբրև մեր բողոքի ձայնը աշխարհին, այնտեղից էլ կանենք ուղիղ եթեր կխոսենք եւ այլն, քանի որ ինչպես ասացի, մարտի 16-ը 1915 թվականի ապրիլի 24-ի հանգուցալուծումն էր։ Այդպես, ովքեր սկզբից չեն հասցրել նայեն, ասեմ, որ ԱԳ-ին հետաքրքիր տեղեկատվություն կար այս ուղիղ եթերի մեջ։ Կարող եք հենց հիմա կավարտեմ շուտով, կարող եք սկզբից նայել, տեսնել եւ լսել, եւ վաղը ով կարող է տարբեր ժամերի անպայման չի, այսպես համակարգված։ Գնացեք Ծիծեռնակաբերդ, ծաղիկներ դրեք, հիշեք մեր սպանված մտավորականներին, մեր հայրենակիցներին, մեր պապերին, տատերին եւ զգացեք ձեզ պահանջատեր, ժողովուրդ ոտքի կանգնեք, ուշքի եկեք, բոլորս պիտի ուշքի գանք, որովհետեւ ինչպես իմ ընկերներն էլ հիմա ինձ նայում են, ովքեր իմ հետ չեն այս պահին, իմ կողքին էլ կան իմ ընկերները հիմա, բայց ովքեր նայում են ուղիղ եթերով, զգում են, որ այսպես ես ինքս եմ զգում այդ ծանրությունը, ծանր տրամադրություն է շատ։ Դա անզորության ինչ-որ զգացողություն է, որը պիտի մենք վերացնենք։ Դա կարա լինի միայն միասնականության շնորհիվ։ Լավ եղեք, ովքեր որ կցանկանան, որ իրար հետ լինենք Ծիծեռնակաբերդում, ինձ գրեք,
ժամ պայմանավորվենք եւ բոլորս այնտեղ կլինենք։ Նախատեսում ենք լինել այսպես ցերեկը 3-ից 4-ը, պարզապես շատ գործեր կան կազմակերպչական այն բոլոր բաների մասին, ինչի մասին խոսում էի, դրա հետ կապված։ Դրա համար 1 ժամ այս կողմ այն կողմ կպայմանավորվենք իրար հետ, ովքեր էլ երեկոյան կարող են, երեկոյան արեք։ Հավատացեք, որ դա ուղղակի ձեզ կտրամադրի լինել ավելի պահանջատեր։ Լավ մնացեք եւ արժանի լինենք մեր նախնիներին։ Բոլորին բարի գիշեր, մինչ վաղը։